Մինչ տեսանյութինացնելը խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Երևան Թայմս.com-ը գրում է օգոստոսի 19-ին մահացած հայտնաբերված Մուրադ Մուրադյանը 44 օրյա պատերազմի մասնակից էր։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի Էնզորամասի պահպանության տարածքում գտնվող մարտական հենակետում այս գիշեր մահացու հրազենային վիրավորումներով հայտնաբերված շարքային Մուրադ Աշոտի Մուրադյանը Կոտայքի մարզի բուժական համայնքից էր։ Նա 2020 թվականի հուլիսի 27-ին էր զորակոչվել բանակ, մասնակցել էր 44 օրյա պատերազմի։ Մուրադը ընտանիքի կրտսեր զավակներ, նա 3 քույր ունի։ Ավելի վաղ պաշտպանության նախարարությունը հաղորդել էր, որ օգոստոսի 19-ին ժամը 02:15-ի սահմաններում Հանրապետության հարավ-արևելյան ուղղությամբ տեղակայված Հայաստանի Հանրապետության զինված ուժերի Էնզորամասի պահպանության տարածքում գտնվող մարտական հենակետում հայտնաբերել են շարքայիններ 2002 թվականի ծնված Մուրադ Աշոտի Մուրադյանին, 2002 թվականի ծնված Լևոն Ռաֆայելի Հարությունյանի և 2002 թվականին ծնված Գոր Արտակի Սահակյանի դիերը հրազենային վիրավորումներով։ Կայքը նաև գրում է Էրդողանի որդին այցելել է Անիի փլատակներ, Անին մեր պատմության անկյունաքարերից մեկն է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի ավագ որդին Բիլալ Էրդողանը այցելել է պատմական հայկական Անիի փլատակներ և ուսումնասիրություններ արել։ Այսի ընթացքում Էրդողանի որդին մի շարք անհիմն հայտարարություններ է արել, նշելով, որ միջնադարյան Անի քաղաքը ժամանակակից Թուրքիայի պատմության մի մասն է կազմում։ Այսօր մենք Անիում ենք, մի վայր, որ նվաճվել է Մանազգերտից առաջ։ Մենք գտնվում ենք փլատակների մեջտեղում, որոնք ունեն հազար տարվա պատմություն։ Հուսով եմ, որ Անին կստանա այն ուշադրությունը, որին արժանի է։ Այս տարածքները, այս վայրը մեր պատմության ավելի քան 950-ամյա անկյունաքարերից մեկն է, ասել է Բիլալ Էրդողանը։ Երևան Թայմս.com-ը գրում է ամբողջ աշխարհի պատմական գրքերում եւ արխիվներում Նախիջևանը հիշատակվում է Հայաստանի հնագույն բնակավայր։ Այս փաստը երբեք չի վերանա այդ էջերից։ Նախիջևանը Հայաստանի հնագույն բնակավայր է, որը մեր թվարկությունից առաջ 3669 թվականին հիմնել է Նոյ Նահապետը, երբ համաշխարհային ջրհեղեղից հետո իր գերդաստանով Նախիջևանել է այնտեղ Նախիջևան։ Հետագա անվանաձևն առաջացել է Նոյի նախնական Իջևան ժողովրդական ստուգաբանությունից։ Հնուց հայերը Նախճավանում մատնանշել են Նոյի գերեզմանի ուխտատեղը։ Նախճավանը որպես ամրոց հիշատակվում է մեր թվարկությունից առաջ 6-րդ դարում։ Մեր թվարկությունից առաջ 3-ից 2-րդ դարերում այն եղել է Մուրացան տոհմի կալվածք։ Արտաշեսյանների և Արշակունիների ժամանակ միացվել է Արքունի կալվածքներին։ Արշակունիները Նախճավանի կառավարումը հանձնարարել էին Մարտպետունիների տոհմին։ 4-րդ դարում Նախճավանը մարտպետական եպիսկոպոսի աթորանիստն էր, վաճառաշահ և խոշոր քաղաք, բազմահազար հայ և հրեա բնակչությամբ։ Արշակունյաց հարստության անկումից 428 թվականից հետո Սասանյանները Նախճավանը դարձրել են պարսկական զորակայան, վերացրել հայոց աշխարհի քաղաքապետ պաշտոնը։ 5-րդ-ից 7-րդ դարերում եղել է օտար տիրապետության դեմ հայ ազատագրական շարժման կենտրոններից, 630-ական թվականներին ազատագրվել է պարսկական լծից և մտել հայաստանյան կազմի մեջ։ 654 թվականին արաբական նվաճողները գրավել են Նախճավանը, սակայն 655 թվականին բյուզանդական զորքի աջակցությամբ հայերն ազատագրել են այն և պահել մինչև 7-րդ դարի վերջը։ Հայերի դիմադրությունը թուլացնելու նպատակով խալիֆության հանձնարարությամբ Կասըմ զորավարը հայ նախարարներին 705 թվականին հրավիրել է Նախճավան և ուխտադրժորեն ոչնչացրել։ 1920 թվականի հուլիսին Նախճավանում հաստատվել են խորհրդային կարգեր, 1921 թվականին Մոսկվայի և Կարսի խորհրդաթուրքական պայմանագրով Նախճավանը Համանուն գավառի և այլ տարածքների հետ անջատվել է Հայաստանից և որպես ինքնավար տարածք անցել խորհրդային Ադրբեջանին։ 1924 թվականի փետրվարից Նախիջևան Նախիջևանի ինքնավար հանրապետության մայրաքաղաք։ Կարող եմ վստահասել, որ դա բացառված է։ Վերջին զգուշացումս քեզ կանգ առ, քանի դեռ ուշ չէ։ Հայ ազգի բարեկամ Վլադիմիր Սոլովյովը նոր ու կարևոր կոչով է դիմել Ադրբեջանի ղեկավարին։
Պարոն Ալիև, դուք շատ լավ գիտեք, որ ես որքան էլ որ արտահայտել եմ իմ անձնական վերաբերմունքն ուղղած Ղարաբաղի կամ հայ ժողովրդի հարցում, արդեն տևական ժամանակ է, որ ձեր անմիջական հրամանով կամ առնվազն թող տվությամբ ադրբեջանական զորքերը սադրիչ գործողություններ են անում հայերի դեմ։ Դուք հաճախ եք հրապարակավ խոսում խաղաղության մասին և հորդորում հայերին ընդունել ձեր պայմանները։ Անձամբ ճանաչելով հայ ժողովրդին ու հատկապես ծնունդով կամ արմատներով արցախցի իմ ների հոգեբանությունը, կարող եմ վստահ ասել, որ բացառված է։ Նրանք Արցախը ընդունեն որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մի հատված։ Ես ամենևին չեմ ցանկանում, որ ադրբեջանցի ու հայ ժողովրդի միջև մշտապես լինեն պատերազմներ, ու ինքս կողմ եմ ադեկվատ փողզիջումներին, բայց այնինչ դուք եք պահանջում, ուղղակի անհնարին է դարձնում հարցը խաղաղ լուծելու բանաձևը։ Եվ ամենակարևորը, մարդ եթե անկեղծորեն ձգտում է խաղաղության, ապա իր քայլերի հաջորդականությամբ ցույց է տալիս, որ տրամադրված է դրան, այլ ոչ թե սահմանին կամ ուրիշ երկրի սուվերեն տարածքում հաճախակի դիմում սանձազերծված գործողությունների կրակ արձակելով։ Եթե չլիներ իմ հարգանքը ձեր հանդեպ, որնի դեպ օրորի պակասում է, ես նման քաղաքականություն վայելող ղեկավարին կանվանեի տականք և վերջին անգամ կզգուշացնեի կանգ առնել, քանի դեռ շատ ուշ չէ։ Նյութի աղբյուր armlivemedia.ru։ Կայքը նաև գրում է. Վերջ եռակողմ հայտարարություն. Ինչ է հայտարարել Բաքվի արտգործնախարարը։ Լավրովի խոսքով ռուսական կողմը ելնում է նրանից, որ երկու եռակողմ համաձայնագրերը, որոնք ստորագրվել են Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների կողմից, ուժի մեջ են և բխում են բոլոր կողմերի շահերից։ Եռակողմ հայտարարությունների օրինականությունն այնքան կասկածելի է, որ Ռուսաստանն ու Բաքուն ստիպված են անընդհատ հիշեցնել, որ դրանք ուժի մեջ են, ինչպես գողերի հետ կապված հայտնի իրավիճակում։ Այս համաձայնագրերը վիճարկում են միջազգային դերակատարների և կառույցների կողմից։ Հայաստան ժամանած ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Ֆիլիպ Ռիքերը հայտարարել է, որ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը և նախագահ Ջո Բայդենը շատ պարզ ասել են, որ իրենք մտադիր են մասնակցել Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտության լուծման որոնմանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները մտադիր է շարունակել այդ ջանքերը ՄԽ մյուս անդամների, Ռուսաստանի և Ֆրանսիայի հետ միասին։ Խոսելով Ղարաբաղում խաղաղապահ առաքելության հարցում Ռուսաստանի մենաշնորհին Ամերիկայի Միացյալ Նահանգների վերաբերմունքի մասին ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Էնդրյու Շոֆերը հայտարարել է, որ հրադադարի մասին եռակողմ հայտարարությունը ստորագրել են այն կողմերը, որոնք հրավիրել են ռուս խաղաղապահներին։ «Մենք ողջունում ենք հրադադարի ռեժիմը և կողմերին կոչ ենք անում կատարել իրենց ստանձնած պարտավորությունները»։ Այս փաստաթուղթը ենթադրում է խաղաղապահների հնգամյա ներկայություն», ասել է Շոֆերը և հավելել, որ այս գործընթացում կարող են ներգրավել նաև այլ մասնակիցներ և ուժեր։ Հայաստանում ընտրությունները կարող են վերջ դնել եռակողմ հայտարարությանը։ Հայաստանը կատարեց հայտարարության բոլոր դրույթներն իր մասով, հետ քաշեց զորքերը, Բաքվին փոխանցեց Արցախի տարածքի 2/3-ը։ Թույլ տվեց ռուս խաղաղապահներին տեղակայվել Ղարաբաղում, պատրաստակամություն հայտնեց կոմունիկացիաներ բացել։ Մոսկվան ու Բաքուն, որը չի կատարել հայտարարության գերիների վերադարձի և նոյեմբերի 9-ի դրությամբ շփման գծի վերականգնման մասին կետերը, փորձում են կանխել Հայաստանի դուրս գալը եռակողմ համաձայնագրից։ Այսօր Բաքվի արտգործնախարարը հայտարարեց, թե իբր Հայաստանը չի փոխանցում ականապատ տարածքների քարտեզները, խախտելով համաձայնագիրը։ Հատկանշական է, որ եռակողմ հայտարարության հրապարակված տարբերակում ընդհանրապես չկան կետեր ականապատ տարածքների քարտեզների վերաբերյալ։ Մոսկվան և Բաքուն, որոնք բազմիցս խախտել են եռակողմ հայտարարության դրույթները, հասկանում են, որ Հայաստանը ցանկացած պահի կարող է հայտարարել եռակողմ հայտարարության դրույթների խախտում և ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում բանակցությունների անցնելու անհրաժեշտության մասին։